Շիրակյան Ռայն հեռուստաընկերության եթերում իր աշխատանքներ շարունակում օրագիծ դերատվականի տաղավարում Լուսնամով Սիսյանն է։ Օրվա գլխավոր թեմաները համարոտ տեսաշարով։ Պաշտոնապես բացվել է Բագրատաշենի նորակառույց սահմանային անցման կետը։ Նախագահ Սերժ Սարգսյան այսօր աշխատանքային այցով մեկնել է Տավուշի մարզ։ Շփման գծի արևելյան և հյուսիսային ուղություններում ադրբեջանական զինուժը կիրառել է դեշեկա տիպի խոշոր դրամաչափի գնդացիր։ Անցնող գիշեր հակառակորդը կրկին խախտել է հրադադարը։ Բերլինում արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը Ֆրիդրիխ Էբերտ հիմնադրամում հանդիպում է ունեցել Գերմանիայի Բունդեսթագի անդամների, առաջատարվել լուծաբանների և քաղաքագետների հետ։ Հանդիպմանը ներկա է գտնվել Բունդեսթագի փոխնախագահը։ Ինչպես զարգացնել մարզի համայնքներն առաջիկա 5 տարիներին, ինչ անել, որպեսզի ներդրումներ կատարվեն և համայնքներում տնտեսության ակտիվացում լինի։ Շիրակի մարզի համայնքների ղեկավարների հետ այս հարցերն է քննարկել տարածքային կառավարման և զարգացման նախարարի առաջին տեղակալը։ Մարդկային ճակատագրեր, որոնք ձևավորվում են հասարակության անտարբերության արդյունքում։ 80-ամյա կնոջ միակ երազանքն այսօր մեկն է, թեկուզ կյանքի վերջին մեկ օրն ապրի սեփական բնակարանում։ Հեղինակի սիրո, նվիրումի, հոգեկան ապրումների միջև կապի և ներդաշնակության ինքնորինակ խառնուրդ ամփոփված մեկ գրքում։ Ընթերցողի սեղանին դրված գիրքը գյումրեցի բանաստեղծուհի Հրանուշի թվով 3-րդ ժողովածուն է։ Թուրքիայում ընդդիմադիր ժողովրդադեմոկրատական կուսակցության անդամների դեմ իրականացված ոստիկանական գործողության ընթացքում արդյոք ձերբակալվել է հայազգի պատգամավոր Կարո Փալյանը, սոցցանցերում տարածված լուրը մեկնաբանել է Փալյանի մամուլի խոսնակը։ Այժմ առավել մանրամասն։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր աշխատանքային այցով մեկնել է Տավուշի մարզ, մասնակցելու Բագրատաշենի նորակառույց սահմանային անցման կետի պաշտոնական բացման արարողությանը և ծանոթանալու հայ-վրացական բարեկամության կամրջի կառուցման նախապատրաստական աշխատանքներին։ Բացմանը ներկա է եղել նաև այդ արարողության կապակցությամբ Հայաստան ժամանած Վրաստանի վարչապետ Գյորգի Կվիրիկաշվիլիի գլխավորած պատվիրակությունը։ Հայաստանի Հանրապետության պետական սահմանի անցակետերի արդիականացման գործընթացը մեկնարկել է դեռևս 2010 թվականին Հայաստանի Հանրապետության սահմանային անվտանգության և պետական սահմանի համալիր կառավարման ռազմավարություն հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության նախագահի կարգադրությամբ, որին հաջորդել է 2011 թվականին այդ ռազմավարության իրականացման ուղված 2011-2015 թվականների միջոցառումների ծրագրի հաստատումը։ Ծրագրով նախատեսվել էր առաջնահերթորեն իրականացնել ներքոնշյալ 3 Բագրատաշեն, Բավրա և Գոգավան անցման կետերի արդիականացումը։ Հանրապետության նախագահը կարևորել է անցակետերի տեխնիկական մեկնարկից հետո դրանց պատշաճ շահագործումը, ժամանակակից պահանջներին համապատասխան որակյալ ծառայությունների մատուցումը այնտեղ տեղակայված բոլոր մարմինների կողմից, ընդգծելով, որ սահմանային անցման կետից է սկսվում կարծիքը մեր երկրի մասին։ Ծրագրի ընդհանուր բյուջեն 52.13 միլիոն եվրո է։ Նորակառույց սահմանային անցման կետի պաշտոնական բացման արարողությանը մասնակցելու և հայ-վրացական բարեկամության կամրջի կառուցման նախապատրաստական աշխատանքներին ծանոթանալու նպատակով Բագրատաշենում գտնվող Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն այսօր հանդիպում է ունեցել այդ կապակցությամբ Հայաստան ժամանած Վրաստանի վարչապետ Գյորգի Կվիրիկաշվիլիի հետ։ Նախագահ Սարգսյանը հանդիպման սկզբում շնորհավորել է Գյորգի Կվիրիկաշվիլին և Վրաստանի բոլոր քաղաքացիներին խորհրդարանական ընտրությունների հաջող անցկացման և վրացական երազանք կուսակցության համոզիչ հաղթանակի կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետության նախագահը և Վրաստանի վարչապետն անդրադարձել են առևտրատնտեսական փոխգործակցության ընդլայման հնարավորություններին, այդ թվում տրանսպորտային, հաղորդակցության, էներգետիկայի, զբոսաշրջության, գյուղատնտեսության և մի շարք այլ ոլորտների։ Սերժ Սարգսյանը և Գյորգի Կվիրիկաշվիլին մտքեր են փոխանակել նաև միջազգային և տարածաշրջանային արդի խնդիրների շուրջ։ Այժմ սահմանային իրավիճակի մասին։ Նոյեմբերի 3-ի լույս 4-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է ավելի քան 41 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի հերազգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղությամբ արձակվել է շուրջ 530 կրակոց։ Շփման գծի արևելյան և հյուսիսային ուղություններում ադրբեջանական զինուժը կիրառել է դեշեկա տիպի խոշոր տրամաչափի գնդացիր։ Պաշտպանության բանակի առաջապազորամասերը հիմնականում ձեռնպահ են մնացել պատասխան գործողություններից և շարունակել են իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։ Նոյեմբերի 4-ին Բեռլինում արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը Ֆրիդրիխ Էբերտ հիմնադրամում հանդիպում է ունեցել Գերմանիայի Բունդեսթագի անդամների, առաջատար վերլուծաբանների և քաղաքագետների հետ։ Հանդիպմանը ներկա է եղել Բունդեսթագի փոխնախագահ Էդելգարդ Բուլմանը։ Հայաստանի արտգործնախարարը, արժևորելով Բունդեսթագի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևի ընդունումը, բարձր է գնահատել Գերմանիայի օրենսդիր մարմնի սկզբունքային դիրքորոշումը։ Հանդիպման ընթացքում քննարկվում է ծավալվել
հայ-գերմանական փոխգործակցության և դրա հետագա ամրապնդման և խորացման հեռանկարների շուրջ։ Էդվարդ Նալբանդյանն անդրադարձել է Հայաստան-Եվրոպական միություն հարաբերություններին։ Հայաստանի Հանրապետությունում համայնքների ներկայացվող զարգացման ծրագրերն այսուհետ լինելու են հնգամիա, նախկին քառամիայի փոխարեն։ Շիրակի մարզպետարանում այսօր քննարկում է կազմակերպվել հնգամիա զարգացման այդ ծրագրի կազմման մեթոդաբանության մասին, որին ներկա են գտնվել տարածքային կառավարման և զարգացման նախարարի առաջին տեղակալ Վաչե Տերտերյանը, նախարարության տեղական ինքնակառավարման վարչության պետ Աշոտ Գիլոյանը, Շիրակի մարզպետը, համայնքների ղեկավարներն ու հասարակական կառույցների ներկայացուցիչները։ Մասնավորապես խոսվել այն մասին, որ ծրագրերը պետք է ուղված լինեն համայնքներում տնտեսական ակտիվության խթանմանը։ Յուրաքանչյուր համայնքում թող մշակվի 1-2 ծրագիր, բայց դա լինի ռեալ կյանքի կոչվելու շանսեր ունենա, նշել է փոխնախարարը։ Մարիամ Խալաթյանն է պատմում։ Ինչպես զարգացնել մարզի համայնքները առաջիկա 5 տարիներին, ինչ անել, որպեսզի ներդրումներ կատարվեն և համայնքներում տնտեսության ակտիվացում լինի։ Շիրակի մարզի համայնքների ղեկավարների հետ այս հարցերն է քննարկել տարածքային կառավարման և զարգացման նախարարի առաջին տեղակալը։ Վերջինս հորդորեց գրել հնգամիա զարգացման այնպիսի ծրագիր, որն իրատեսական է։ Ծրագիրը պետք է ոչ թե տեղական բյուջեի արտացոլանքը լինի, այլ համայնքի կյանքում որևէ դրական փոփոխություն բերի։ Այս տարի ամենիչից զատ հատկապես ռեսուրսներ պետք է կենտրոնացնենք ձեզ հետ միասին այդ կարգի ծրագրերը կյանքի կոչելու համար։ Այսինքն մենք կոժանդակ ենք ձեզ, որպեսզի ամենատարբեր գործիքներով, իսկ այդ գործիքները կան զարգացման գործակալություններ, տարածքային զարգացման հիմնադրամ, փոքր միջին բիզնեսի աջակցության հիմնադրամ։ Շատ հաճախ դուք այդ կառույցների հետ աշխատել եք, բայց արդյունքը ոչ միշտ է եղել շոշափելի կամ արդյունք գոնե միշտ չի եղել, որովհետև կամ այս կողմից, կամ այն կողմից բավարար հետևողականություն չենք դրսևորել։ Համայնքային ծրագրերն էլ կազմելու են մարզի զարգացման ծրագրի հիմքը։ Այս ծրագրերի առյուծի բաժինը Գյումրիինն է, որը էապես տարբերվելու է մյուս համայնքների ծրագրերից։ Մինչև 25 թվականը ամեն տարվա համար ունենք մարզերին բնութագրող ցուցանիշներ, այսինքն ինքը բացարձակ չափելի քանակական թվով արտահայտված, աճի տեմպերով արտահայտված փաստաթուղթ է։ Ինչու եմ ես ասում, որովհետև եթե հետ վերադառնանք մի երկու միտք առաջ արտահայտածից, ապա օրինակ ասենք Գյումրու զարգացման ծրագրում անպայման պետք է այս թվերը Երևան, եթե ենթադրենք մարզում ամեն տարի կամ կոնկրետ տարվա համար ենթադրենք 500 հստակ նկարագրված ու ուղղվածություն ունեցող աշխատատեղեր բացելու խնդիր ենք դնում, նույն երևի թե գաղտնիք չի լինի, որ դրանից 400-ը պետք է լինի ենթադրենք Գյումրիում, ու այս 400-ը անպայման պետք է արտացոլված լինի Գյումրու հնգամյա զարգացման ծրագրում։ Գյումրու քաղաքապետը նշեց, թե նման ծրագրեր ապահովելու համար նախորդներից տարբերվող ծրագիր է պետք ու ավելի մեծ գումարներ։ Եվ որքան էլ փոխնախարարը պնդի, թե համայնքների զարգացման ծրագրերը չպետք է բխեն տեղական բյուջեի հնարավորություններից, միևնույն է, դրանք մեծապես կախված են տեղի միջոցներից։ Գյումրին շատ դոտացիա է ստանում կամ որևէ համար, բնականաբար նա ծրագիր ունի, նու ասենք կմցնի, այդ կզարգացնի, բայց եթե նա ունի շատ մինիմալ նորից նույն դոտացիան և այն հավաքագրումը, որը շատ մեծ դժվարություններով ենք հավաքագրում, բնականաբար բնակության թվականագի նաև իջեցման պատճառով, մենք պետք է հասկանանք հիմա այս ծրագրերի տարբերությունը։ Հիմա որ մարզպետարանի ծրագիրը ուսումնասիրենք նախորդը, այդպիսի հրաշ ծրագիր չկա աշխարհում, բայց որևէ բան չի արվում։ Բերեք այնպես անենք, որպեսզի երկու ծրագրերը, պարոն Տերտերյան, իրարից բաժանվեն։ Այսօր մենք գիտենք, որ անխնդիր մեր երկրում հացահատիկ է ներկրվում, իսկ մենք մեր ունեցած պոտենցիալը չենք կարողանում օգտագործել, անձինս ովել է։ Եվ արդյունքում տեսնում ենք, որ ձևավորում են կոոպերացիաներ որոշ համայնքներում, որոնք ընդհանրապես միայն անհատներին են պետք գալիս, համայնքին ոչինչ չի տալիս։ Դրա համար առաջարկություն ենք ներկայացնում, որ այս պարագայում հնարավորություն տալ օրենսդրական դաշտում համայնքի ղեկավարը կարողանա թեկուզ ժամանակավոր տիրապետել այդ հողերին, որոնց նաև հարգերը չի մուծվում, կարողանալ և մասնավորի այդ հողերը մշակել և ստեղծել բարիք համայնքի լրացուցիչ միջոցներ համայնքի բյուջեի համար բերել և կարողանալ նաև օգտագործել համայնքի զարգացման համար։
Տարածքային կառավարման և զարգացման փոխնախարարը նշեց, բարձրացված խնդիրները ընդհանուր են բոլոր համայնքների համար, սակայն պետք է կենտրոնանալ համայնքներում ներդրումային ծրագրեր իրականացնելու ուղղությամբ։ Շիրակի մարզպետն էլ մատնանշեց, հատկապես խոշորացված համայնքներում անձամբ է ներկա գտնվելու ծրագրերի քննարկմանը։ Մարիամ Խալաթյան, Արագ Յուրեղյան, Օրագից։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի իր նախաձեռնությամբ սկսում է էլեկտրաէներգետիկական համակարգի ընկերությունների կողմից էլեկտրական էներգիայի արտադրության և ծառայությունների մատուցման, ինչպես նաև վերջնական սպառողներին վաճառվող էլեկտրաէներգիայի սակագների վերանայման գործընթաց։ Վերանայման գործընթացը նախատեսվում է հաշվի առնելով 2017 թվականի փետրվարի 1-ից մինչև 2018 թվականի փետրվարի 1-ն ընկած ժամանակահատվածի համար կանխատեսվող էլեկտրաէներգիայի արտադրության ներկրման և արտահանման հաշվեկշիրը։ Գազպրոմ Արմենիայի ներկայացրած հայտի արդյունքում ջերմային կայաններին վաճառվող բնական գազի սակագնի հնարավոր փոփոխությունը էլեկտրաէներգետիկական համակարգում գործող ընկերությունների ֆինանսատնտեսական գործունեության վրա ազդող այլ գործոնների փոփոխությունները և հիմք ընդունելով էներգետիկայի մասին օրենքի 22-րդ հոդվածի 5-րդ և 6-րդ մասերը։ Այլ թեմաներից 3 տարի 3 ամիս ազատազրկման է դատապարտվել Արման Կատունյանը, վերջինիս մեղադրանք էր առաջադրվել այն բանի համար, որ նա իր կնոջ Ջեմմա Խաչատրյանի և հարևանությամբ բնակվող Հարություն Գրիգորյանի միջև արտամուսնական հարաբերությունները Գրիգորյանի պահանջով պարզելու նպատակով 2014 թվականի հուլիսի 24-ին ժամը 11-ի սահմաններում իր անձնական օգտագործման ավտոմեքենայով կնոջ հետ գնացել է Շիրակի մարզի Գետ Քամայքի վերջնամաս Գյումրի Արմավիր ավտոճանապարհի աչակողմյան հատվածում գտնվող կիսականդ շինության մոտ, որտեղ հանդիպել է Հարություն Գրիգորյանին և վերջինիս կողմից ամիսներ շարունակ պարբերաբար դրսևորած հակաբարոյական վարքագծի կապակցությամբ առաջ եկած երկարատև հոգեչնշող իրավիճակի հետևանքով հանկարծակի առաջացած հոգեկան խիստ հուզմունքի վիճակում ապօրինի կերպով ձեռք բերած ռազմամթերք հանդիսացող փամփուշտներով լիցքավորված ատրճանակով 7 անգամ կրակել է Հարություն Գրիգորյանի վրա և սպանել նրան։ Այսօր հրապարակվել է գործով դատական վճիրը, որով մեղադրանքի 3 կետերից մեկով ապօրինի զենք կրելու մասով ամբաստանյալը արդարացվել է, իսկ քրեական օրենսգրքի 105-րդ հոդվածով մեղավոր է ճանաչվել։ Սահմանված պատժի 8 ամիսը Կատունյանն արդեն կրել է։ Ինչպես օրագի սրահթվականին փոխանցել է փաստաբան Երվանդ Վարոսյանը, Շիրակի մարզի առաջինատյանի դատարանի վճիրը բողոքարկվելու է։ Մարդկային ճակատագրեր, որոնք ձևավորվում են հասարակության անտարբերության արդյունքում, դժվարին կյանք, որի հետ ստիպված համակերպվել է 80-ամյա Բուրաստան Դավոյանը։ Տարեցկի նովինքը խնամքի կարիք ունի, ստիպված է իր ցուրտ և կոմունալ հարմարություններից զուրկ տնակում հոգտանել 95-ամյա մոր մասին։ Լուսինե Պողոսյանն է մանրամասնում։ Շիրակացի 209-ը կոտորակ 168 տնակում 2 տարեցքին է բնակվում։ 80-ամյա Բուրաստան Դավոյանն այստեղ է ապրում իր 95-ամյա մոր հետ, ով արդեն 3 տարի է տառապում է հիշողության կորստով ու գանված է անկողնուն։ Տարեցքին նովինքը խնամքի կարիք ունի, այսօր ստիպված է մորը խնամելու ծանր պարտավորությունը մենակ տանել իր ուսերին։ Բուրաստան Դավոյանը ճակատագրի դաժան հարվածները դեռ 88-ի աղետալի երկրաշարժից առաջ է զգացել։ Տղան 2 տարեկան էլ չի եղել, երբ ամուսինը մահացել է ավտովթարից։ Երկրաշարժի հետևանքով էլ կորցրել է բնակարանը և ստիպված բնակություն է հաստատել ժամանակավոր կացարանում։ Դու տղես փարսագույն ավարտած է, շատ տեղեր աշխատի պաշտոնով։ Մեզ եղավ, որ իր անգերը սաբաբ եղավ, գնաց էլ չի գավ։ Մնացել ենք երկուսս։ 55-ամյա որդին արդեն 15 տարի արդագնա աշխատանքի մեկնելու պատրվակով թողել են տանիքը, մեկնել է Ռուսաստանի դաշնություն ու չի վերադարձել։ Տարիների ընթացքում որևէ օգնություն որդու կողմից չի էլ եղել, և նրա ընտանիքը պահելու հոգսը ևս ընկել է տիկին Բուրաստանի ուսերին։ Թորները, սակայն, մեծանալով ևս հեռացել են։ Տարեցկին այսօր ստիպված է մենակ խնամել 95-ամյա կնոջը։ Ես ստեղը քնի, մերս ստեղը քնի, գլուխս կենեմ, այն թարավ, որ ինքը էլի, ես շուտով իրան հասնեմ։ Տբարանը ինքը հրաշարժ կաշխատի, լավ ռուսախոս բան ինքը, թե ինչ ինչպես եղավ 3 տարի չի դա։ Բայց ինքան դժվար է պահելը, հոգի բուժարաններով կերտամ, մեր թաղի բժիշկը շատ համակրելի մարդ է։ Քսի տաճան, մենք իրան մեր դեղերով չենք կրնաբուժի, իրա գլխեր տիրյուները քսի արդեն պար վերացել է։ Հետո իրանք բանը ռեցեպտ կուտան կերտամ կերով վրայից, այդ տեղերը կբերեմ, տեղնե բերեմ կունամ, հետ չի ազատի։ Դավոյան ընտանիքը զրկված է նույնիսկ հեռուստացույց դիտելու հնարավորությունից։ Տիկին Բուրաստանն ասում է, լավ է գոնե օգնության ձեռք մեկնողներ գտնվել են և սնվելու հարցը լուծվել է։
Հետոն վեց եկան, որ բանը սկսեցինք այդ ճաշանի ճաշերով ապրելի ես ու մերս։ Ուտեղ երթամ կփողեն ոչ փետք ու տան։ Երկու անգամ դիմում տվեն, դի չտվեցին, հմել եմ տվե։ Երկու անգամ էլ ավտոբուսով բանը սնուտի ղերգի դիմում տվե։ Եթե չտվեցին, չտեմ ընդի համար ուտեղ կերտան փոշտուս գուկա։ Ընտանիքն ունի անոթևանի կարկավիճակ, սակայն փաստաթղթային քաշքշուկի պատճառով բնակարան ունենալու հույսն աստիճանաբար կորցնում է։ Նորոշ տվելինք 7-րդ կիդ, այն ժամանակոր տները հաշվարում կենեին բան։ Կամպուտրի մեջ տարան քծիցին, անցան ամիսներին մեզ եղա մամա սիվընծավ։ Էլ չգնացի, գնացի մի անգամ ես էշտամ տեսնի մեր տները պտի տան մեզ։ Գնացի այդ կամպուտրի վրա աշխատող սա, թե դու դակումենտ չունիք։ Ասի ես որ դակումենտ չունիմ, կամպուտրի մեջ ես ինչ չեմ էլ։ Բայց Երևան մեր գործերը կա, քաղաքապետարանը կա, մազպետարանը կա, ուրեղ կերտամ դռները կփակեմ, ինչ մեր թաչում չի առնիք։ 80-ամյա կնոջ երազանքն այսօր մեկն է, թեկուզ կյանքի վերջին մեկ օրն ապրի սեփական բնակարանում։ Հիմի մինակ ես կխնդրեմ, որ իմ հասանելիք տունս տան, տարիմ կաբրինք, երկու տարի կաբրինք, թողել է տունը մնա իրանց, քիչեսի կյանք չոր մենք կմնանք, անձը մեր նեգել է, ես ես պելիտով ինչ են եմ ես մեզ կնգան։ Ես է մեր ապրելակերմը, մինակ կխնդրեմ, ասեք թող տուն տան, հա։ Լուսնե Պողոսյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։ Երևանի պետական բժշկական համալսարանում նոյեմբերի 4-ին տեղի ունեցած խորհրդի նիստում միաձայն Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր է ընտրվել Հայաստանի Հանրապետության առողջապահության նախկին նախարար Արմեն Մուրադյանը։ Երևանի պետական բժշկական համալսարանի արդեն նախկին ռեկտոր Միքայել Նարիմանյանի ռեկտորի պաշտոնից ազատվելու մասին դիմումը ևս ընդունվել է միաձայն։ Նարիմանյանը պաշտոնավարում էր 2012 թվականից։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանն այսօր հրաման է ստորագրել 2016-2017 ուստ տարվա գիտելիքների ստուգման, պետական ավարտական քննությունների կազմակերպման, անցկացման աշխատակարգը և ժամանակացույցը հաստատելու մասին։ Համաձայն աշխատակարգի հանրակրթական ուսումնական հաստատության 4-րդ և 9-րդ դասարաններում անցկացվում են համապատասխանաբար գիտելիքների ստուգում և պետական ավարտական քննություններ։ Հունիսի 1-ից 24-ը հաստատությունների 12-րդ դասարաններում անցկացվում են պետական ավարտական քննություններ հունվարի 14-ից 28-ը և հունիսի 1-ից 24-ը։ Հունվարին կազմակերպվող պետական ավարտական քննություններին կարող է մասնակցել այն սովորողը, որը հունիս ամսին մասնակցելու է միասնական քննություններին։ Միասնական քննությանը մասնակցող սովորողը հունվարին անցկացվող պետական ավարտական քննություններ կարող է հանձնել միայն այն առարկաներից, որոնք չի հանձնելու միասնական քննությունների համակարգով։ Հունվարին կազմակերպվող պետական ավարտական քննություններին մասնակցելու համար սովորողները մինչև դեկտեմբերի 1-ը գրավոր դիմում են հաստատության տնօրենին։ Իր գործունեության երկամյա հաշվետվությամբ է հանդես եկել Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը։ Ներկայացվել է կազմակերպության կողմից իրականացված տեղական և միջազգային ծրագրերի, շահառուների մասին տեղեկատվության և վիճակագրական տվյալներ։ Կայացել է նաև կազմակերպության նորացված վեբ կայքի շնորհանդեսը։ Մարինե Դերբինյանի անդրադարձը։ Երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնը երիտասարդական աշխատանքի բնագավառում փորձ ունեցող և այդ ոլորտում ճանաչված մի խումբ երիտասարդների կողմից հիմնադրված հասարակական կազմակերպություն է, որի առաքելությունն է նպաստել երիտասարդների քաղաքացիական ակտիվության բարձրացմանը, խրախուսելով երիտասարդական նախաձեռնություններն ու ակտիվ մասնակցությունը։ Հիմնադրման պահից սկսած կազմակերպությունն իր գործունեության առանցքում 3 կարևոր խնդիր է առանձնացրել, որոնց մեծ մասն այսօր արդեն իրագործված է համարում։ Առաջինը տա երիտասարդների ակտիվ մասնակցության խրախուսումներ և որոշումների կայացման գործընթացում մասնակցության ապահովումը, երկրորդը տա երիտասարդների ձեռնարկատիրություններ և նաև երիտասարդների աշխատունակության բարձրացումը, և երրորդը միջմշակութային կրթության տարածումը և միջզամանային հաղորդակցումներ, ինչի շրջանակներում արդեն մշակվեց հստակ գործնեության ուղղություններ և կազմակերպությունը սկսեց իր աշխատանքներն իրականացրել։ 2014-ից 15 թվականների ընթացքում կազմակերպությունը կարողացել է բազմաթիվ հաջողություններ գրանցել, առաջընթացի նոր էջ բացելով Հայաստանում երիտասարդական ոլորտի զարգացման գործում, համագործակցելով տեղական և միջազգային տարբեր կազմակերպությունների հետ, հաշվետու ժամանակահատվածում նախաձեռնել և իրականացրել է 11 միջազգային և 10 տեղական ծրագիր, որոնք երիտասարդության հետ առնչվում են տարբեր թեմաներով։
Սկսել ենք սեմինարներից, տեղական եւ միջազգային ուսումնական այցերից, գործընկերային այցերից, եղել են պրակտիկաներ, կամավորական աշխատանքներ երկրաժամկետ Եվրոպայում եւ Հայաստանում, իրականացվել է նաեւ առաջին անգամ Հայաստանում տեղական երիտասարդական քաղաքականության մշակման համար հետազոտությունը, որը մեծամասշտաբ ծրագիր էր Գյումրիում առաջին անգամ տա իրականացվեց եւ առհասարակ Հայաստանում առաջին անգամ է նմանատիպ հետազոտությունը իրականացվում։ Համակորձակցելով տարբեր կառույցների հետ կազմակերպությունն իրականացրել է 55 միջազգային ծրագիր, որոնց մասնակցել է 129 հայ երիտասարդ Հայաստանի տարբեր մարզերից, հնարավորություն ստանալով շփվելու եւ համակորձակցելու Եվրամիության շուրջ 28 երկրների երիտասարդների եւ ոլորտի փորձագետների հետ։ Շատ կարեւորվում է այստեղ նաեւ երիտասարդների անհատական եւ մասնագիտական զարգացման ուղղված ծրագրերը, որին մասնակցել են մոտ 700 երիտասարդ ընդանուր շահառուների թվով, շուտ 700 երիտասարդ հնարավորություն է ունեցել մասնակցել այդ ծրագրերին։ Ուրախ եմ, որ այսօր մեր այս հեքեն ունի բավական լավ հեղինակություն ամբողջ Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Սա ցույց է տալիս, թե ինչքան նպատակային ու ճիշտ մարդիկ, ճիշտ տեղում, ճիշտ աշխատանք են իրականացնում։ Կազմակերպության գործունեության առավել արդյունավետ իրականացմանն այսուհետ կնպաստի նաև նորացված վեբկայքը, որը նոր հնարավորություններ կընձեռի երիտասարդներին կազմակերպության հետ համակորձակցելու համար։ Կայքը հիանալի հնարավորություն է տալիս երիտասարդներին ընդամենը մեկ հղմամբ գտնել իրենց ուզող ցանկացած հետաքրքրություն, եթե կապված է դա իրենց կրթությանը, մասնագիտական զարգացմանը։ Հաջորդ բաժինը, որ ունենք, ինչ ենք մենք անում։ Այստեղ տեղակայված են բոլոր այն ծրագրերը, բոլոր այն բաժինները, որոնցով ԵԿ-ն զբաղվում է։ Առաջինը, ինչպես տեսնում եք, ԵԿՑ-ն է կամ նույն եվրոպական կամավորական ծառայությունը, որը բաղկացած է ԵԿՑ-ի հյուրընկալում եւ ուղարկում բաժիններից։ Այս ամենով հանդերձ երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնի գործունեությունն աննկատ չմնաց եւ 2014 թվականին Հայաստանի Հանրապետության Սպորտի եւ Երիտասարդության Հարցերի Նախարարության կողմից ճանաչվեց մարզի լավագույն երիտասարդական կազմակերպություն։ Մարինե Տերբինյան, Խաչատուր Գևորքյան, Օրագից։ Լույս է տեսել գյումրեցի բանաստեղծուհի Հրանուշի թվով 3-րդ ժողովածուն երկնային բույլերը, որն ինքնատիպ երամիասնություն է։ Գրչակից ընկերների կարծիքով Հրանուշի բանաստեղծական աշխարհում հետաքրքիր ու բնորոշիչ երանգներով է առանձնանում հեքիաթական գիրքը։ Ժողովածուի շնորհանդեսին ներկա են եղել Շիրակի մարզի գրողների միության անդամներն ու գրական աշխարհի ներկայացուցիչները։ Հրանուշի բանաստեղծական աշխարհում հետաքրքիր եւ ինքնաբնորոշիչ երանգներով է առանձնանում հերթական գիրքը՝ երկնային բույլեր ժողովածուն։ Բանաստեղծական գիտությունների թեկնածու Կարինե Մարտիրոսյանը ներկայացնում է գյումրեցի բանաստեղծուհի Հրանուշի հերթական գիրքը, որի խմբագիրն ու սրբագրիչն է եղել։ Գրականագետի բնորոշմամբ երկնային բույլերը հեղինակի սիրո, նվիրումի, հոգեկան ապրումների միջև կապի եւ ներդաշնակության ինքնօրինակ խառնուրդ դրսեւորում է, որոնք ամփոփված են մեկ գրքում։ Ընթերցողի սեղանին դրված գիրքը Հրանուշի թվով 3-րդ ժողովածուն է, որը բաղկացած է 3 խորագրից։ Երկնային բույլեր, որը բաղկացած է մտքերից, անցուն խորագիրը, որը քարյակներ են, տարբեր ժամանակաշրջանի բանաստեղծություններ են, իսկ մեծարում շարքը նվիրված է մեր հայ անվանի մարդկանց, ճանաչված ու սիրված մարդկանց, այնտեղ կան բժիշկներ, այնտեղ կան դերասաններ, երգչուհիներ։ Երկնային բույլեր ժողովածուն հեղինակի խոհերի, նվիրումի և հուզառատ տողերի բույլն է ապրված իրականության հանրանկարի վրա։ Այսպես են բնորոշում Հրանուշի հերթական գիրքը գրչակից ընկերները։ Ինչու է բանաստեղծուհին իր Լուսե Մրուր և Կին Կիան և Ես ժողովածուներից հետո հերթական գիրքն անվանել երկնային բույլեր։ Այնտեղ մի երկու տողով շեշտել եմ, թե ինչ։ Ուրեմն ասում եմ, որ ամբողջ գիշեր իմ մեջ կուտակվում է, անբարվում երկնային բույլերը, և եթե հանկարծ նրանց ճանապարհ չգտնեմ դուրս հորտելու, իմ ամբարտակը կճակվի, և այդպես անվանվել է երկնային բույլեր։ Ես ընդունում եմ թե նրա բանաստեղծ տեսակը և թե նրա մարդ տեսակը, մարդ, որը հաղթող է, մարդ, որը կարողանում է, իր բանաստեղծությունը գրվում է, հեղինակը հաղթում։ Այ ես եթե երկու բառով բնդագրեի, հենց դա կասեի՝ գրվող բանաստեղծ և հաղթող մարդ։ Լուսավոր են Հրանուշ բանաստեղծուհու մտքերը։ Գրողի ֆիզիկական ցավը երբեք հոգուցավի չի վերածվում, այլ հակառակը, նրա տողերից բխող լույսը մղում է ապրելու և արարելու մեծ հավատի, ինչի պակասն այսօրս նրա ցավոք չափազանց զգալի է։ Մեկը կարող է գրել վիրտուալ զգացմունքների շուրջ, Հրանուշը կարողանում է իր ապրածը վերարտադրել, դրա համար հենց այդ անկեղծության վրա է կառուցված նրա ստեղծագործությունը և դրա համար էլ հաղթող է, որովհետև հիմքում անկեղծությունն է։
բոլոր գրքերն էլ ինձ համար յուրօրինակ են, առանձնահատուկ են։ Այս գիրքը, ասում եմ, յուրօրինակ է նրանը, որ իմ հարազատների անձանց երջապես ես կարողացել եմ իմ հոգին բացել և իրենց համար բանաստեղծություններ գրել և հրատարակել, որովհետև շատերը կարող են գրել, բայց չկարողանան հրատարակել։ Բանաստեղծուհու նախորդ գրքերը լույս են տեսել Բարի կամքի Տեր անձանց հոգատար վերաբերմունքի և օժանդակության շնորհիվ։ Երբ 2015 թվականին նախաձեռնվեց դրամահավաքի նպաստ գյումրեցի բանաստեղծուհի Հրանուշի, նպատակն էր օգնության ձեռք մեկնել ոչ միայն անվասայլակին կանված կնոջը, այլև տաղանդաշատ բանաստեղծուհուն։ Արդյունքում կազմակերպվեց բանաստեղծուհու թվով 3-րդ ժողովածուի տպագրությունը։ Դառնալով Հայաստանի գրողների միության անդամ, Հրանուշը հույս ունի, որ հաջորդ ժողովածուներն արդեն լույս կտեսնեն պետական աջակցությամբ։ Մարինե Տերբինյան, Խան Հովանեսյան, Օրագիծ։ Թուրքիայում ընդդիմադիր ժողովրդադեմոկրատական կուսակցության անդամների դեմ իրականացված ոստիկանական գործողության ընթացքում հայազգի պատգամավոր Կարո Փալյանը չի ձերբակալվել։ Կարո Փալյանի ձերբակալման մասին սոցցանցերում տարածված լուրը թերթեմի եզրույցում հերքել է նրա մամուլի խոսնակ Թամար Նալջեն։ Հիշեցնենք, որ այսօր Դիարբեքիրում և Անկարայում ձերբակալվել է Քրդամետ ժողովրդադեմոկրատական կուսակցության 11 անդամ, այդ թվում կուսակցության համանախագահներ Սելահեթին Դեմիրթաշն ու Ֆիգեն Յուքսեկդաղը։ Գերմանիայի կառավարությունը կոչի անում Թուրքիայի իշխանություններին հետևել ընդհացակարգային նորմերը երկրում ձերբակալված Քրդամետ ազգերի ժողովրդավարության կուսակցության անդամների և առհասարակ բոլոր կալանավորվածների նկատմամբ։ Այս մասին ճեպազրույցում հայտնել է կառավարության պաշտոնական ներկայացուցիչ Շտեֆեն Զայբերգը, հայտնում է ՌԻԱ Նովոստին։ Նա հավելել է, որ Թուրքիայի արտգործնախարարը սեպտեմբերին Եվրամիությանը հայտնել է, որ մարդու իրավունքների մասին հռչակագիրը նաև իրավունքի գերակայությունը բազային սկզբունք են մնալու թուրքական կառավարության համար ռազմական հեղաշրջման փորձի հետաքննության ժամանակ։ Զայմբերտը շեշտել է, որ դա հիմա պետք է երևա։ Թուրքիայի Դիարբեքիր քաղաքի Բաղլար թաղամասում հզոր պայթյուն է տեղի ունեցել։ Պայթյունն իրականացվել է Բաղլարում գտնվող ոստիկանական շտաբի շենքի մոտակայքում։ Վնասվել են տարածքում գտնվող շենքերը կամ 1 զո և 30 դիրավոր։ Հաղորդվում է, որ պայթյունից հետո Դիարբեքիրի տարածքում բախումներ են սկսվել ոստիկանության հատուկ ջոկատայինների և Քուրդիստանի աշխատավորական կուսակցության խմբավորման միջև։ Կազմակերպություն 1978 թվականին հիմնադրել է Աբդուլա Օջալանը, ով ներկայում ցմահ ազատազրկում է կրում թուրքական Իմրալը կղզու բանտում։ Պայթյունի պատասխանատվությունը ստանձնել է Քրդստանի բանվորական կուսակցությունը։ Այսքան այս թողարկման համար, այժմ կարող եք ծանոթանալ նաև մարզաշխարհի նորություններին, կհանդիպենք։ Հայաստանի շախմատի ֆեդերացիա և կրթության ու գիտության նախարարության համատեղ ջանքերով ու նախաձեռնությամբ յուրաքանչյուր տարի անցկացվում են շախմատային դպրոցական օլիմպիադաներ, որոնք տարբեր փուլերի միջոցով ի վերջո որոշում են հանրապետական մրցաշարի եզրափակիչ փուլի մասնակիցների կազմերը։ Այսօր թիվ 20 դպրոցում պետք է խաղարկվեր քաղաքային փուլը, այդ դեռ չի ավարտվել և կունենա իր շարունակականը։ Շիրակի մարզի և հատկապես Գյումրու դպրոցական թիմերը միշտ ակտիվությամբ են պայքարել այսպիսի ստուգատեստերում, և հենց դպրոցական շախմատից են ծնվել մեր քաղաքի առաջատար պատարի շախմատիստները, ինչպես օրինակ թիվ 20 դպրոցի Սան Մամիկո Ղարիբյանը, ով արդեն Եվրոպայի 10 և 12 տարեկանների չեմպիոն է։ Կասկածից վերև, որ դպրոցականների 11-րդ շախմատային օլիմպիադա նույնպես կանցնի դիտարժան ու լարված մթնոլորտում, ի վերջո հանրակրթական դպրոցների շատ սաներ իրենց շախմատային գիտելիքներն են կատարելագործում Գյումրի քաղաքի երկու շախմատային կրթօջախներում։ Բոլոր հիմքերն ունենք ենթադրելու, որ 11-րդ օլիմպիադայում են հատուկ դերակատարություն կունենան գյումրեցի դպրոցահասակ շախմատիստները։ Սամվել Աղայան, Տիգրան Գասաբյան, Օրագիծ։